հերավար ներկայությունը դատանը ապահովվեց Մուրադ Փափազյանին։ Ցավոք շրտի անհասկանալի է մեր իրավական համակարգում նման վարկագիծը, բայց դատարանը որոշեց, որ դրմփակ պետք է անցկացնի։ Անդրադարձը Մուրադ Փափազյանին մասնակցության հերավար կարգում մասնակցության հարցը պետք է քննարկվի հաջորդ միջտում, եւ քանի որ նկատի առնում որ դրմփակ է, սրա իրավական լուծումը դեռևս պարզ չէ, ինչպես պետք է իրականացվի։ Նաև բնականաբար մենք հարցադրում ենք դրել, թե ինչու է դատական կազմը փոխվել, վկայակոչվեցին հիմքեր, որոնք մեր համար ընդունելի չէ, ես հիմա չեմ կարող բարձրաձայնել բնականաբար, քանի որ համարվում է դա էլ պետական գաղտնիք, այս մեր համար այնուամենայնիվ ընկալելի չէր։ Բայց մյուս կողմից չունենք հիմքեր դատավորին բացարձակ հայտնելու առումով, հետևաբար համաձայնվեցինք այն գաղափարի հետ, որ դատական նիստը շարունակվի, որտեղ ստեղության արդեն տարուց ավել է այս աննորմալ վիճակի մեջ ենք մենք։ Կարող եմ ընդհանրական մի բան ասել, ինչպես որ առաջին օրից սկսած ասել եմ, ազգային անվտանգության ծառայությունը չունի որևէ հիմք Մուրադ Փափազյանին, Մասիս Աբրամյանին, Սյունե Աբրամյանին, Ասլան Ասլանյանին եւ էլի մեր մյուս հայրենակիցների մուտքը Հայաստան արգելելու վերաբերյալ, բացառապես քաղաքական հաշվեհարդարես։ Այս դեպքում էլ հա պատճառները հիմքերը չի նշում ՄԱԾ։ Հավանաբար հաջորդ դատական նիստերում է դա լինելու, որտեւ դատարանը որոշում կայացրեց, որ պետք է եւ պարտավոր են ներկայացնել ապացույցները։ Ի դեպ ասեմ, այս տեղեկությունը ես կարող եմ ասել, երևի թե դատարանը չէր կարող դա ասել, բայց ստացվում է այնպես, որ միայն դատավոր Ազրոյանը ունի ազգային անվտանգության ծառայության կողմից վկայակոչված գաղտնիության համապատասխան աստիճանի թույլ տվություն, որ կարողանա այդ նյութերին ծանոթանալ, բայց իհարկե նյութերը դեռևս ներկայացված չեն։ Արքելքի հետ կապված եւ մյուսների ասացիք, որ սրանք քաղաքական պատճառներ ունեն, ստացվում է, որ այն անձիկ, ովքեր հայկական հարցը պարբերաբար բարձրաձայնել են, այսինքն ներկայացրել են նաեւ միջազգային ատյաններում, այդ թվում նրանց շնորհիվ որոշակի որոշումներ, նախագծեր եւ այլն ընդունվել են, այս պարագայում Նիկոլ Փաշինյանի անձնական որոշման զոհերն են, հա՞։ Իմ խորին համոզման պայո, ես վստահ եմ, որ դատավարությունն էլ է դա բացահայտելու, եթե ոչ այս ասիանում, ապա առնվազն միջազգային ասիանում է դա բացահայտվելու, եթե միջև այդ Նիկոլ Փաշինյանը շարունակի իր այս ազգակործան եւ դիկտատորական քաղաքականությունը, թեմ նաեւ իրավունքի վրա իշխելով, ոչ թե իրավունքը իրեն իշխելու ինքը իրավունքի ենթարկվելու կանոնով, համոզված եմ, որ վաղ թե ուշ բացահայտվելու է։ Հուսամ, որ դա ավելի շուտ այստեղ կբացահայտվի, որովհետև այնուամենայնիվ այլ բան է, երբ որ քաղաքական հանձնարարությունը տալիս է կոնկրետ մարմինների անձանց, սրանք ինչ-որ հակաօրինական գործողություն են ձեռնարկում, այլ բան է հետո, երբ որ դա պետք է հիմնավորես, պետք է ներկայացնես, եւ ակնհայտ է, որ այո, Մուրադ Փափազյանի, Ասլան Ասլանյանի, ինչպես նշեցի, Մասիս Աբրամյանի, Սյունե Աբրահամյանի, Նժդե Քարակաբորյանի դեպքերը, որտեղ մենք ունենք արդեն գործերը շատ պարզ, բաց, արդեն ակնհայտ է դառնում, որ բացառապես սա նրանց ազգանպաստ գործունեության վերաբերյալ Հայաստանի գործող իշխանությունների վարկագիցն է, այսինքն պատժել բոլոր ազգային դաշտում գործող անձանց, ներառյալ այս ձևի։ Ներեցեք, բոլոր այդ անձինք դաշնակցության անդամ են եւ իրենց էլ չի ներկայացվել պատճառները։ Նույն Փափազյանի դեպքում 14 ամիս է անցել։ Ոչ մեկին չի ներկայացվել, ավելին ասեմ, նույն Մուրադ Փափազյանի գործով մենք ունենք նաեւ արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության որոշումը նույնպես, որով գործակալությունը պարտադրել է ազգային անվտանգության ծառայությանը, որ դու պարտավոր ես տաս հիմքերը։ Այդ գործ, այդ որոշումը ազգային անվտանգության ծառայությունը բողոքարկել է նաև դատարան, մեկ այլ դատական ասիանում էլ դա է քննում։ Նույնը մեկ օր առաջ ստացանք նաև Ասլան Ասլանյանի վերաբերյալ, որով ազգային անվտանգության ծառայությունից նորից անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը պահանջել է, որ այդ տեղեկությունները պետք է
տակ ներկայացուցչին։ Օրենքով, միջազգային կոնվենցիայով դու դրա իրավունքը չունեք մերժելու։ Վկայակոչումը ազգային անվտանգության ծառայության եւ փաստարկը, որ բերվում է, աբսուրդ փաստարկ է, ասում է, եթե տեղեկատվություն տամ, որտեղ մեզ հետ համագործակցող անձանց անուններն է լինելու, ապա դա կբացահայտի նրանց եւ հետեւաբար չեն կարող։ Մենք ոչ էլ ուզում ենք ձեր հետ համագործակցող անձանց անունները։ Մենք ասում ենք, դուք անձին վերագրում եք որոշակի վարքագից, հա, կոնկրետ Մուրադ Փապազյանի մասով, իրենք իրենց բաց այն ժամանակ դեռ մարդու իրավունքների պաշտպանին գրված գրության մեջ էլ նշել էին, որ անձնական տվյալների պաշտպանության օրենքի 8-րդ հոդվածի Գ և Զ ենթակետերով է։ Դրանք վերաբերում են հետևյալին. կան հավաստի տեղեկություններ, որ անձը ահաբեկչությամբ է զբաղվում կամ հանդիսանում է մի կազմակերպության անդամ, որը ահաբեկչական վարքագից ունի կամ այնպիսի լուրջ առարկ է վերագրվում անձին, որը ազգային անվտանգության սպառնալիքն է։ Մենք ոչ չենք ասում, տվեք թե ով է դա ասել։ Մենք ասում ենք, ասեք, ո՞րն է այս վարքագծերից Մուրադ Փապազյանին վերագրվում եւ ինչ հիմքով։ Դա չեն ասում։ Արքելքից այդ։ Տեսեք, դա չեն ասում։ 14-ի արքելքից այդ։ Դա չեն ասում, որտեվ դա ակնհայտորեն չէ, դա դա որովհետև իրավական առումով տգիտություն, անգրագիտություն եւ սրիկայություն է։ Դա որևէ ակցիանում նման վարքագիծը չի կարող օրինաչափ համարվել, եթե ակցիայի մասնակցել կամ ակցիա իրականացնել։ Մանավանդ որ Մուրադ Փապազյանը ընդհանրապես կապ չունի այդ ակցիայի հետ։ Բացարձակ կապ չունի։ Եվ ներողություն եմ խնդրում, եւ հետեւաբար անձի վերաբերյալ անձին բնութագրել վարքագիծ ու չասել դրա մասին, դա սուտ է, դա կեղծիկ է, եւ անձին վարկաբեկելու մի փորձ է։ Իսկ եթե խոսքը գնում է Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ տրված գնահատականներին, դավաճանից սկսած մինչեւ ամենա այլ քաղաքական եւ իրավական գնահատականները, դրանց հիմնավորումները կան, բոլորի մոտ կան, եւ եթե իրենք առարկություն ունեն այդ մասով, թող իրենք դիմեն դատարան, ասեն, դες ինչ կա, դուք ինձ զրպարտում եք կամ վիրավորում եք, այս բաներն ասելու հիմնավորում չեք տվել։ Բայց իրենք չեն անում դա, չէ՞։ Հակառակը մարսը հարվածել, ինչ որ բաներ շփրտել։ Մեկին Ֆրանսիայում Հայաստանի դեսպանատան, երբ որ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակության ավտոշարասյունն է անցել, հարցակում էր տեղի ունեցել։ Այդ որ ասում եք հարցակում ինչ նկատմեք, այնպես զինված բան, բայց ի՞նչ։ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմը հուլիսի 14-ին արգելքից հետո 22-ին հայտարարություն տարածեց, իբրև այս գործով է նայել։ Ախ, ես շատ լավ գիտեմ իրենց տարածած այդ հարցը, որը դատաբանը ազգային արտարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը համարել է ոչ միայն ոչ իրավաչափ, համարել է, որ դուք ընդհանրապես աշխատակազմ, ընդհանրապես իրավունք չունեիք տվյալների բանկից այդ տեղեկությունը ունենալ, բայց եթե այդ տեղեկությունը իրական է, ապա դուք պարտավոր եք այդ տեղեկությունը հասանելի դարձնեք, եւ դատարանում էլ այդ հարցը քննվում, ով է աշխատակազմը, որ այդ տեղեկատվությունը պետք է իմանար։ Կամ եթե տեղեկատվությունը իրական է, ապա բերեք հիմք։ Ինչու՞ չեք բերում։ Միշտեղ իրականությունը հետևյալն է։ Ա, Մուրադ Փապազյանը բացարձակ նախկապ չունի այն ակցիայի հետ, որը նկարագրեցիք դուք եւ որը իրենք են վկայակոչում։ Երկրորդ, անկամ նույնիսկ այդ ակցիայի մնացած մասնակիցների պարագայում բացարձակ հանցավոր արարք չկա այդտեղ։ Չկա։ Նույնիսկ այդ երկրի իրավապահ մարմինները այդպես կի վարչական վարույթ չեն հարուցել։ Ելուր մնաց, որ մի հատ էլ հիմա վերագրում են անձին հանցավոր վարկագից ունենալու մեջ։ Պարզ է, չէ՞, որ ակնհայտորեն Նիկոլ Փաշինյանին տրված գնահատականը Սփյուռքում հանդիսացել է նրա հիվանդագին դրսևորումների պատճառ եւ հանձնարարական, որպեսզի արգելեն մարդկանց մտքը Հայաստան։ Ուրիշ բացատրություն էստեղ չկա։ Ուղղակի խնդիրը հետեւյալն է, որ մենք այս ամեն ինչը ուզում ենք իրավական մակարդակով բերել, որպեսզի նաև ինքը դառնա մեծ հաշվով։ Հայաստանում իրավական պետության կառուցման հիմք։ Եվ կարևոր մի բան է, նաև ուղերձ մեր հայրենակիցներին, որ այս մարդիկ, որպես ազգակործան քաղաքականություն կրողներ, տանողներ եւ փաստերն էլ ցույց է տալիս, այսօր 5 տարուց ավելի իշխանության են, ինչքան հնարավոր է եւ ինչքան անպատկերացնելի կորուստ ասես մենք ունեցել ենք։ Ու շարունակում է դա։
Եվ հետեւաբար պետք է շխտան մի տեղ կտրվի։ Հիմնական ճիշտ հասկացանք, որ ամբողջ գործիքը փակ անցկացվելու, թե միայն այսօրվանը։ Ըստ դատավորի միայն այսօրվանը, բայց հետագա վիճակը պարզ կլինի հետևյալով։ Կստանայինք ապացույցները, թե չի ստանա, իր որոշումը պետք է կայացնի ապացույցներ պահանջելու, դրանից ելնելով, թե որոնք է որ գաղտնի են, դրան համապատասխան ներողություն որոշում կկայացվի արդեն հետագա նիստերի մասով։ Հունվար 25, 2024 թվականին։ Երեկ Մուրադ Փափազյանը հայտարարել է, որ ինքը չի վարանելու, եթե պետք լինի, նաև դիմելու է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այո։ Երբ սպասելու է նախ այս դատական գործն ավարտվի։ Այո, ըստ գործող կարգավորումների համաձայն ներպետական ընթացակարգը պետք է ավարտվի, որպեսզի կարողանաս միջազգային դատական ակցիաներում հարցը բարձրացնել։ Այո, իմ էլ Մասիս Աբրամյանի գործն է, ես այնտեղ քանի որ նոտարական կարգով հաստատված լիազորագիր չունեի, դրա համար Տիկին Սահակյանը եւ պարոն Մելիքյանը, Ռուբեն Մելիքյանը, ուղղակի պարոն Մելիքյանը գիտեք այսօր նաեւ Աղբանտարկյալ Աշոտյանի դատին է մասնակցում, այնպես որ ակնկալելու է եղական համակարգ հարթարացի որոշում կկայացնի Մուրադ Փափազյանի եւ մնացածների նկատմամբ կարողն ասեմ։ Ես եւ մենք պայքարելու ենք անկախ նրանից, որ ացիանը ինչ որոշում է կայացնելու, պայքարելու ենք միջև վերջ, միջև մեր երկրում հաստատենք ի վերջո հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացու, ազգությամբ հայ մեր սփյուռքը հայ անձանց իրավունքներն ու շահերը, պատշաճ ձևով, իսկ դավաճանները, իրավախախտները, պետություն ծախողներն ու հանձնողները վռնդվելու են եւ հայտնվելու են զնդաններում։